Եթե այսքանը։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն Ավանեսյան, նախ իհարկե շատ լավ որ ՊՄԳ-ի մասին սկսեցիք խոսել, որովհետև երբ անդադ պարտք է բերում ֆինանսների նախարարությունը, բազմաթիվ դեպքեր ասում ենք, որ սա դասական ՊՄԳ է, կառուցապշինարարության աշխատանքները, եւ ինչի դա չի օգտագործվում։ Հիմա հերթով մենյուն ասեմ, հետո ես անտրեն ընդամենը։ Մյուս խնդիրը, որ ասում եք, փաստաթուղթը գոնե վարձակալության պայմանագիր է, ինչ եմ դրա տակ հասկանում, ես կանք Զանգեզուրի միջանցքի հարցին, ինչ ա գրված, ինչ ա հասկացում, կողմերն ինչ են հասկանում։ Ես կառաջարկեի մի հատ խոսեք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ, պայմանագրի մեջ արեք փոփոխություն, որովհետև պայմանագիրը վարձակալության է։ Լավ, անցնենք մյուսին։ Հիմա IMF-ի հետ ես էլ եմ հանդիպել, իրենք էլ վիճակագրության հետ կապված որոշ հարցեր ունեն։ Առաջի հարցը, որ ուզում էի տայի, դա վերաբերվում է պայմանական պարտավորություններին։ Նախ տեքստում պայմանագրային պայմանական ես չգտա, ես տեսել եմ պայմանական պարտավորություն եւ սահմանումն ասում է. Հայաստանի Հանրապետության պարտավորություններ, որոնց կատարումը պայմանավորված է դրանց հիմքում ընկած պայմանների եւ դեպքերի տեղի ունենալով։ Չէ, սահմանումն եմ ասում։ Այսինքն պետք է ընդհատեմ, որ սահմանման մեջ պետք է այդ փոփոխությունը լիներ։ Եվ ավելի կարծում եմ, որ շատ կարևոր է, որ սահմանվեն, որոնք են այն դեպքերը, որոնք պայմանական պարտավորությունները դարձնում են վարկային պարտավորություններ։ Եվ կարծում եմ, խորհրդարանը պետք է առաջնորդվի այդ դեպքերով։ Լավ, թույլ ենք տալիս, որ պայմանական պարտավորությունը դառնա պարտավորություն, վարկային պարտավորություն, առանց հստակեցնելու, թե որոնք են այդ դեպքերը։ Մի քիչ կարծում եմ ճիշտ չի, հստակ եմ չէ արտահայտվում։ Դա մեկ։ Երկրորդը՝ կառավարության կողմից թողարկված մուրհակներ եւ այլ վճարային պարտավորություններ։ Մուրհակը, այս պահին մուրհակը առաջացած պարտավորությունն է։ Ինչի՞ է ինքը գնում դառնում պայմանական պարտավորություն։ Խոսում եմ 6-ի 3-ի մասին։ 7-3-ը տիկին Վարդանյան ամենայն հարգանքով իմ մոտ պետական պարտքի ներգրավման նպատակներ են եւ 7-3 ընդհանրապես։ Ես դրա համար երկու բան զեկուցեցի։ Երկրորդ մասում նաև խոսքը գնում է նրա մասին, թե ոնց է հաշվառվում։ Այսինքն պետական պարտքի Վերջացնում։ Հա, շատ լավ։ Մյուսը, կենտրոնական բանկը, ես իրոք չեմ հասկանում կենտրոնական բանկը ինչի է առանձնացվում, որովհետև ինքը Հայաստանի համար, Հայաստանի, լավ, անունից չասեմ, անունը վերջ-վերջո կենտրոնական բանկ կառավարություն առանձնացված թղթի վրա գոնե։ Հիմա կգա մեր օրակարգի վերջի կետը, կտեսնենք թուղթը ինչքանով է տարբերվում իրականությունից։ Բայց դա անում ենք, փոխարենը վերցնում ենք համայնքային պարտքը, դա մտցնում պետական պարտքի մեջ, ես դա ինձ հիշեցնում է 20 տարի առաջ կոնսոլիդացված բյուջեի գաղափարը, երբ համայնքային բյուջեները մտցնում էինք պետական բյուջեի մեջ, հետո հասկացանք, որ դա այդքան էլ ճիշտ չի, եւ դա հանեցինք։ Եվ նաև պետական ձեռնարկությունների կողմից ներգրավված պարտքն ենք մտցնում մեջ։ Ուզում եմ դրա ռացիոնալը հասկանամ։ Դեռևս, հա, եւ մյուս կետը։ Հանրային մեջ։ Հանրայինը վերջ-վերջը մտցնում ենք պետականի մեջ։ Եվ մյուսը եկամտաբերության փոփոխության մասին խոսեցինք, նո իհարկե այլ համատեքստում։ Բայց նախորդ մեր նիստը երևի մի երկու շաբաթ առաջ էր, չէ՞։ Ես դեռ երկու շաբաթ առաջ պարոն նախարարը խոստացավ ինձ եկամտաբերության փոփոխությունը եվրոպարտատոմսերի ուղարկել, որտեղ ես կասկածում եմ, որ դրանք այնքան փոքր գործարքներ են եղել, որոնք իրավունք չեն տալի ասել, որ օգոստոսի 8-ով պայմանավորված պետական ռիսկի պրեմիան ընկել է եւ դա ուղղակի ազդեցություն է ունեցել եկամտաբերության վրա։ Դեռևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մի հատ ուղղակի բան ճշգրտեմ։ Մեր մոտ երկու տեսակի պայմանագիր կա իրականում ՊՄԳ-ի թեորիայի, միջազգային պրակտիկայի ընդունման տեսանկյունից։ Մեկը հետևյալ ձևն է աշխատում, երբ որ կազմակերպությունը ունի գին, որը ձևավորվում է իր ներդրումներից։ Այսինքն դա օրինակ հեծի պայմանագրերն են, այլոց պայմանագրերն են, որոնց հենց ուղղակի կառավարումը իրականացնում է հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովը։ Օրինակ հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովը մեր աերոպորտի, որը էլի լրիվ բանի իմաստով ՊՄԳ է, չի կարգավորում։ Ինչու՞, որտեվ ինքը հատուկ պայմանագրերի համար է ստեղծված, ինքը չի կարգավորում այն բոլոր պայմանագրերը, որոնք մրցակցային ընթացակարգի արդյունքում ֆիքսված գնով պայմանագրեր են, դե ֆիքսված չակերտավոր, որտեվ գինը որոշ ֆակտորներից փոխվում է, բայց ոչ ներդրումներից։ Այսինքն այն դեպքերում, երբ որ մասնավոր գործընկերը գալիս է, մեզ ասում է, որ գիտես, ես այսքան հեսա ներդրում պետք է անեմ, որ քո ենթակառուցվածքը զարգացնեմ, արի գինը այսքան բարձրացրա, թույլ տուր գինը այսքան բարձրացնեմ, որ կարողանամ եկամտաբերության վրա գնամ, դա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մասին է։ Այն բոլոր դեպքերում, երբ որ գինը կա, մենք ասում ենք ինձ հետաքրքիր չի դու ոնց ես ներդրում անում, կարաս ընդհանրապես չանես, բայց իմ ենթակառուցվածքը պահի նորմալ վիճակում ու ծառայություն մատուցի, դա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ կապ չունի։ Իհարկե լավ բան եք ասում, որ պետք է քննարկել նաև այդ տեսակի պայմանագրերը, արդյոք պետք է կենտրոնացված ձևով կառավարվեն, արդյոք պետք է ամեն մեկը իր բանով կառավարի, բայց այս պահին համակարգը այդպիսին է, դա մի քիչ առանձին քննարկում է։ Պայմանական պարտավորությունների մասով մենք ճիշտը որ ասեմ երկու մաս ունենք։ Մեկը դա ընդհանուր պայմանական պարտավորությունների հաշվառումն է, այսինքն որպեսզի ազգային ժողովը տեղյակ լինի բոլոր հնարավոր պայմանական պարտավորությունների մասին, հա, դա հաշվառման նպատակով է։ Բայց երկրորդ մասը դա հենց ֆիսկալ կանոններ են։ Եթե պայմանական պարտավորությունների հաշվառման նպատակով մենք վերցրել ենք շատ լայն, սկսած դատական վեճերից վերջացրած ցանկացած բանից, որը կարա պոտենցիալ ծախս առաջացնի պետության համար պայմանով, որ ինչ որ մի հատ event ենք կարողացել գտնել, որ ասում ենք այստեղ եթե սենց բան լինի, ապա պետության ծախսերը բան կանի։ Այո, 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 դրա համար մենք ասում ենք ազգային, եթե օրինակ նայեք ֆիսկալ ռիսկերի զեկույցը, մենք դատական վեճերը եւս ներառում ենք, բայց տարբերությունը հետեւյալն է. նման պայմանական պարտավորությունների հաշվառումը ինքը շատ խարխլուն է։ Այսինքն չկա որևէ կանոն միջազգային, հա, որով մենք կարողանանք իրան, ասենց ասենք, բերել մի հատ իրավիճակի, որը կարող է ֆիսկալ կանոնի նման աշխատի։ Այսինքն տեսեք, մենք ինչ ենք ասում, ասում ենք, եթե հանկարծ 70%-ից պայմանական պարտավորությունների, պայմանագրային պայմանական պարտավորությունների եւ երաշխիքների գումարը եւ պարտքի գումարը անցավ, դու կգաս ազգային ժողով, հանկարծ նոր պայմանական պարտավորություն երաշխիք չթողարկես։ Դա հստակ ֆիսկալ կանոն է։ Էս դրա համար մենք ասում ենք սա առանձին բան է։ Իրա համար մենք ասում ենք կան պայմանագրային պայմանական պարտավորություններ եւ կան երաշխիքներ, որտեղ պայմանագրային պայմանական պարտավորությունները հստակ են շատ։ Այսինքն ինքը ասում է, օրինակ, մենք ասում ենք, եթե Զվարթնոցի դեպքում օրինակ, ասում ենք, եթե այս պահին, եթե օրինակ եկամտաբերության մակարդակը այսքանից չանցավ, ապա պետությունը պետք է թույլ տա երկարացնել պայմանագիրը կամ փոխհատուցել եկամտաբերության մակարդակը։ Այս դեպքում մենք գալիս ենք, ասում ենք, սա պայմանական պարտավորությունը հստակ է։ Անդրադառնալով ձեր հարցին, ես հասկանում եմ հետեւյալը, դուք ասում եք, կարաք մի քիչ ավելի շատ պատմեք նրա մասին, թե որոնք կարան պայմանական պարտավորություն լինեն, բայց պայմանագրայինները իրանք շատ հստակ են։ Իրանք ծախս են առաջացնում, այդ ծախսը կֆինանսավորվի նրա հաշվին, թե մենք օրինակ, չգիտեմ, դպրոց ավելի քիչ կկառուցենք եւ կֆինանսավորենք այդ պայմանական պարտավորությունների իրական դառնալը, թե պարտք կթողարկենք, որպեսզի դա բան անենք, տարբեր է, բայց ամենայն հավանականությամբ կարճաժամկետ հատվածում են, քանի որ իրանք առաջանում ու շատ արագ կարան առաջանան, դժվար մենք կարողանանք բյուջետային վերաբաշխում անել, ուստի դա կհանգեցնի պարտքի մակարդակի աճի։ Դրա համար ենք մենք իրան փոխկապակցել պարտքի հետ հենց, այսինքն ֆիսկալ կանոնը ինչի են, որտեղ հարց էր առաջանում, իսկ ինչի օրինակ 60%-ը, չէ՞, դեռ կարելի էր ասել, օրինակ պայմանական պարտավորությունները սահմանեք 10%-ից չանցնի, օրինակ։ Ինչի 10%-ից չանցնի, անհայտ է ինչի, ինչի ոչ 15%-ից։ Դրա համար մենք ինչ ենք ասում, ասում ենք ինչքան ցածր է պարտքի մակարդակը, այդքան շատ է ռիսկ վերցնելու տեղը, ինչքան մեծ է պարտքի մակարդակը, այդքան այդ տեղը սկսում է սեղմվել։ Ու միակ դեպքը դառնում է կառավարության համար ինչ որ պարտքի մակարդակի համար, որ ինքը պետք է գա ազգային ժողովում ներկայացնի։ Կենտրոնական բանկի սենց ասենք պարտավորությունները ինչի ինչի չեն հաշվառվում, իհարկե կա մոտեցում, որ ասում է, գիտես, լուբոյ բան, որը պետության հետ փոխկապակցված է, այդ թվում պետության մասնակցությամբ ընկերությունները, այդ թվում ամեն ինչը, որը պարտք է ու պոտենցիալ կարա հանգեցնի նրան, որ պետությունը այնտեղ ծախս անի, պետքա պարտքի մեջ ներառվի։ Դա, բայց այդ մոտեցումը միջազգային տեսանկյունից ներկայիս դրությամբ առաջնահերթ չի կիրառվում, հա, այսինքն դա թեորիայի տեսակ է, որը կա, ինքը գոյություն կարա ունենա, բայց այս պահին արժույթի միջազգային հիմնադրամի կողմից սահմանված պետական ֆինանսների մասին վիճակագրությունը հենց սենց է ասում։ Մենք խախտմամբ էինք հրապարակում, ինչը անընդհատ հարցեր էր առաջացնում, օրինակ եվրոբոնդերի թողարկման ժամանակ ամեն անգամ մեզ ասում էին մի հատ բացվածքը ցույց կտաք, ցույց ենք տալի կենտրոնական բանկը մեջը, ասում էին խի է կենտրոնական բանկը մեջը, կարող է անկախ չի։ Այսինքն մի անգամից մեզ այդ հարցը առաջ տալիս էին, ասում են, էս խի է կենտրոնական բանկը ներառում, դուք ինչ գործ ունեք կենտրոնական բանկի պարտավորությունների հետ ընդհանրապես, իսկ հետո հարցեր էին տալի նրա վերաբերյալ, իսկ կարող է ձեր մոտ կենտրոնական բանկի վրա ինչ որ ազդեցություններ կան պետությունից, իսկ կարող է, դրա համար մենք ասում ենք, եկեք հանենք, որ հարց, դե Մեր մոտ կենտրոնական բանկը բավականին անկախ է։ Ես բողոքում եմ, որ ինքը չափից դուրս անկախ է, բայց տես, չէ, իրականում ինքը անկախության տեսանկյունից ինքը բավականին անկախ է, օրինակ հենց գնումների տեսանկյունից, լիքը ուրիշ բաների տեսանկյունից, հաշվետվողականության տեսանկյունից, ինքը մեր մոտ բավականին հզոր կառույց է ստեղծվել ու այդ հզոր կառույցը պետք է շարունակի անկախ լինել իմ կարծիքով, չնայած ես կարամ բողոքեմ որպես ֆինանսների նախարարություն, որ չափից դուրս անկախ է, ճնշում է մեզ եւ այլն։ Ներողություն, եկամտաբերության փոփոխության վերաբերյալ ես կխնդրեմ Ուղղակի որպես փաստ արձանագրեմ, հենց հա, անպայման։ Անպայման, իսկ մուրհակների վերաբերյալ կխնդրեմ Մուրհակների վերաբերյալ Ներողություն, որ խնդրեմ կներկայանաք։ Մելիքյան Մարինե, Պետական պարտքի կառավարման վարչության պետի պարտականություններ կատարող ֆինանսների նախարարություն։ Մուրհակը մեր տեսակետից համարվում է վճարային փաստաթուղթ, բայց մենք մուրհակ տրամադրում ենք նաև կենտրոնական բանկին կապիտալի, երբ որ բացասական է լինում կապիտալը համադրելու համար։ Այդ տեսակետից սա կենտրոնական բանկի առաջարկն ա եղել, որ որպես պայմանական պարտավորություն համարվի, որտեվ իր բնույթով ինքը պայմանական պարտավորություն է պետության համար։ Այդ մուրհակն է հիմքում ընկած եղել, մյուսները վճարային փաստաթղթեր են և պարտքային գործիքներ չեն, դրա համար պայմանական պարտավորությունների մեջ են հաշվառվում։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, արձագանքեք։ Խնդրում եմ միկրոֆոնով։ Երբ ժամանակին, շնորհակալություն էքսկուրսի համար, բայց ժամանակին երբ ես տարածքային կառավարման եւ զարգացման փոխնախարար էի, այդ հայցակարգը գրել էի։ Եւ եթե մինչեւ 16 թիվը ՊՄԳ-ն դիտում էր պետությունը ինչ կարող է անի բիզնեսին, օրինակ տուրիզմի զարգացում էր գնում, պետությունը ճանապարհ է կառուցում, ինչ որ վանք, որ մարդիկ գնան։ Հիմա այդ ժամանակ արդեն այդ build, operate, transfer եւ ամեն ինչ եղավ։ Այդ սա հասկանում եմ։ Ես ՊՄԳ-ն դիտարկեցի վարկի որպես համաբան փոխարինիչ եւ առաջարկեցի Ֆիննախին հաջորդ անգամ, որտեւ գալու է